Եթե ծնվել ես 90-ականներին, կզգաս սա։ Մենք վերջին սերունդն էինք, որ մեծացավ առանց սոցիալական ցանցերի։ Չարաճճի, խենթ ու ռոմանտիկ։ Մենք չէինք գրում՝ կարող եմ գալ քեզ մոտ։ Պարզապես գնում էինք։ Գնում էինք ընկերների տուն առանց զգուշացնելու և միշտ սիրված էինք։ Մենք ամբողջ օրն անցկացնում էինք դրսում, արյունոտ ծնկներով, քերծվածքներով, քրտնած, իսկ մեր ծիծաղը լցնում էր ամբողջ բակը։ Մեր ծնողները չէին զանգահարում մեզ ամեն 10 րոպեն մեկ։ Նրանք պարզապես գիտեին՝ կվերադառնանք, երբ մութն ընկնի։ Գիշերակացներն ուրիշ էին, ոչ թե սթորիներ կամ չաթեր, այլ անկեղծ խոսակցություններ մինչև առավոտ։ Գաղտնիքներ և իսկական մտերմություն։ Մենք նայում էինք նույն հաղորդումները, նույն ժամին և նույն ալիքով։ Ոչ թե ըստ ալգորիթմի, այլ ըստ սովորության։ Մեր բակերը թագավորություններ էին, փայտերը՝ սրեր, մեր երևակայությունն անսահման էր։ Մենք վիճում էինք, հաշտվում և շարունակում սիրել իրար։ Առանց բլոկի, առանց իգնորի, առանց անջատելու։ Մենք երջանիկ էինք, մինչև աշխարհը փոխվեց։ Մենք վերջին սերունդն էինք, որ ուրախանում էր ամեն փոքրիկ և սովորական բանից։ Ողջ մի կյանք սիրով կտամ ես քեզ։